ՄԱԿ-ի Եվրոպական տնտեսական հանձնաժողովի Օրհուսի կոնվենցիայի համապատասխանության կոմիտեն, քննելով թեղուտի հարցի վերաբերյալ Հայաստանի 3 ՀԿ-ների Transparency International հակակոռուպցիոն կենտրոն, Էկոդար եւ Վանաձորի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի դիմումները, թեղուտի հանքավարի շահագործման ծրագրի Օրհուսի կոնվենցիայի մի շարք հոդվածներ խախտելու վերաբերյալ եզրակացրել է, որ Հայաստանի Հանրապետությունը խախտել է կոնվենցիան։ Կոմիտեի եզրակացության համաձայն Հայաստանի օրենսդրության եւ պրակտիկայի մեջ դեռ կան թերություններ, որոնց պատճառով մասնակից պետությունը Սույն գործով չի կատարել Օրհուսի կոնվենցիայի 3-րդ հոդվածի առաջին կետի պահանջը հանրության մասնակցության առնչությամբ, ինչպես նաև կոնվենցիայի 6-րդ հոդվածի 2-րդ, 4-րդ և 9-րդ կետերի պահանջները հանրությանը ժամանակին և վաղ ծանուցելու կոնվենցիայով նախատեսված պարտավորությունը։ ՄԱԿ-ի Եվրոպական տնտեսական հանձնաժողով ներկայացրած ՀԿ-ների դիմումի հիմքում թեղուտի հանքավարի շահագործման ծրագիրն է, որով Հայաստանի կառավարությունը 25 տարվա շահագործման արտոնագիր շնորեց Մանեքս և Վալեքս ՓԲ-ին, Լոռու մարզի թեղուտ և Շնող գյուղերի հարևանությամբ հայտնաբերված պղնձի և մոլիբդենի պաշարները արդյունահանելու համար։ Կոմիտեն եզրակացությունից բացի նաև հանձնարարականներ է տվել Հայաստանի Հանրապետությանը խորհուրդ է տվել ձեռնարկել օրենսդրական, կարգավորիչ և վարչական անհրաժեշտ միջոցներ կատարելու գործնական քայլեր կոնվենցիայի կիրարկումը բարելավելու նպատակով։ Այս նախնական եզրակացությունը վերջնականապես կհաստատվի դեկտեմբերին, իսկ 2011 թվականի հունիսին որոշումը կդրվի Օրհուսի կոնվենցիայի բարձրագույն մարմնի կողմերի հանդիպման հաստատմանը և կստանա իրավական ուժ։ Հիշեցնեմ նաև Transparency International և Էկոդար կազմակերպությունները կոնվենցիայի խախտումները շուրջ 2 տարի վիճարկում են ներպետական դատարաններում։ Վարչական դատարանի վճռի դեմ բերված վճռաբեկ բողոքը այս տարվա մայիսից ընդունվել է վարույթ, սակայն առայսօր որոշում չի կայացվել։ Հայցվոր կողմը ենթադրում է, թե վճռաբեկ դատարանը ևս սպասում էր հանձնաժողովի եզրակացությանը։